Առանց զարգելետ է որդերմենք շահունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է դաշնակցության անդամ, ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մարոյանը, բարձրացավ Մարոյան։ Մենք տեսանք, թե Փաշինյանը ինչ հապճեպորեն շնորհավորեց Էրդողանին, հետո ամիջ հայտնվեց երթմնակալության արարողությանը, դեռ այդ ներսի պրոցեսի մասին կխոսենք, այդ լուսանկարներ, ժպիտներ, բայց ինչ է նշանակում Էրդողանի երթմնակալությանը գնալը, որովհետև կան փորձագետներ, որոնք կարծում են, որ դա նշանակում է, որ Փաշինյանն այդպիսով ընդունում է Էրդողանի տարածաշրջանային ազդեցությունը եւ ինչ որ իմաստով գնում է նաեւ լեգիտիմություն, լեգիտիմություն չասեմ, բայց աջակցություն ստանալու թուրքական առաջնորդից։ Քթնանք, ամբողջաշարություն եւ նաեւ ապացույց իրենց քաղաքական սխալ հաշվարկների, որ հնարավոր է կարգավորված հարաբերություններ ունենալ այս պայմաններում, այս իրավիճակում Թուրքիայի հետ։ Որովհետև ի վերջո նման ցանկացած գործողություն պետք է հաշվարկների վրա հիմնվի։ Եթեք, երբ որ նայում ենք, թե գլխավորաբար ովքեր են մասնակցել երթմանկությանը, թուրքալեզու երկրներ, թուրքալեզու երկրներ առաջնորդները եւ Բուլղարիա, Աֆրիկյան երկրներ, որոնց հետ Թուրքիան շատ ակտիվ տարիներ շարունակ Աֆրիկյան մայրցամաքում գործունեություն է ծավալում, եւ հատուկ է Լատինական Ամերիկայից եւ այլն երկրներ, եվրոպական ամբողջ մայրցամաքը գրեթե ներկայացված չէ։ Եվ այս պայմաններում գնալը մինչեւ հիմա հայտնի չի, թե պաշտոնապես ում կողմից է եղել հրավերը եւ ինչպես է ընդունվել։ Դեռ ավելին, եւ ամբողջ այդ այցը իր երթմանկությանը արարողակարգային այնպիսի խայտառակ ձևով է արվել։ Ենթադրենք պատվիրակության մեջ է Ռուբեն Ռուբինյան, ազգային ժողովի փոխնախագահ, Թուրքիայի հետ բանակցողը։ Ռուբեն Ռուբինյանին որևէ տեղ չես տեսնում, որտեղ կա տեղեկություն, որ պատվիրակությունը գնացել է, բայց նախագահական արարողակարգային դեպի պայմանագրերը, որ Փաշինյանը կարծեմ մեկ տիկնապահի ուղեկցությամբ պետք է նախագահական պալատում մասնակցի երթման արարողությանը։ Այն խայտառակ հանդիպումները, որ ունեցել է, որ ուղղակի որևէ բանական մարդու ուղեղով չի անցնում։ Հիմա Էնոր ազգային ժողովում Արատմիր Ռուբինյանը ասում է, լավ, որ մի անուղեղն է խորհուրդ տվել Թուրքիայում ոչ մի աննշանակ ընդունվող, իսկ մայր ինժեներ։ Կարծեմ այդ հարցի պատասխանը գիտեք, որ այդ անուղեղը Նիկոլն է կարծեք, հա՞։ Հա, կարծեմ, հա։ Ցանկացած տեղ մարդու գնում է, ոչ բարոխերով ներկայացնում է երկիր, որը պետք է հասկանա։ Լավ, ասենք ձեր նշած մարդուն ենթադրենք, եկեք ընդունենք, չէ՞։ Լավ, շարունակությունն էլ, բայց Ալիևին ճանաչում էր։ Ինչու էր անեկդոտ։ Դա մի քիչ հարգելի, որ ես չեմ կարողանում բացատրել։ Չէ, բացատրել չէ, բայց դապիածն ինչ նստած կա թողնել, որովհետև այսքան ցավի միջով է սպանություններ, զոհեր, պետության տարածքի կորուստներ, եւ մենք տեսնում ենք թշնամական այդ երկրի ղեկավարը ժպտացող եւ տպավորությունը։ Բայց երկար ժամանակ մարդիկ զարմանում էին, որոշները քննադատում էին, հերիք ասեք Դավաճանը, Դավաճանը պոզո փոչով չի լինում, Դավաճանը պոզո փոչով չի լինում։ Ախր մեր երկիրը 30 տարում էլ ուրիշ ձևով է նաեւ ներկայացել, ուրիշ որակով, այսինքն առ մարդկային բարոյական տրամաբանությունից դուրս։ Բարոյական, տեսեք, այդ էթիկական կողմերը շատ կարևոր են, դուք վստահեմ դուք գիշեք, ես կոնե կարդացել եմ դրա մասին, Յասեր Արաֆատի եւ Իսրայելի առաջնորդի հանդիպումը ամերիկյան կողմի կազմակերպած, երբ որ դալիճ մտնելը երկու ժամ էր բանակցում են, թե ով է առաջինը մտնելու, եւ ոչ մեկ չէր փորձում, ու իսրայելական արաբական աշխարհում վերջին մտնողն է կարծեք ավելի ազդեցիկ, և վերջում ստիպված Միացյալ Նահանգների նախագահը երկուսին թևանցուկ, այսպես երեքով մտնում են այդ դալիճ, որպեսզի որևէ մեկին վիրավորական չլինի։ Լավ, այս մարդը ոչ մի բան չի գիտակցում, թե իրեն ընդհանրապես հետաքրքիր չի դա։ Չի գիտակցում, չի գիտակցում, իրականում չի գիտակցում, իրականում այսպես եմ, քստանք այնքան ուժեղ է եղել, որ նույնիսկ այդ արարողակարգային հարցերը իր համար էական չեն եղել։ Երբ արարողակարգային հարցը, լավ, ասում են, փորձում է իշխանությունն արդարացնել, վարչապետերը երկրորդ շարքին են նստած, նախընդեղ բազմաթիվ այլ առաջ շարքում նստած մարդիկ կան, որ հնարավոր է դա իրականացնել։ Լավ, արարողակարգով ուղեղ ունես, Ալիևի թիկունքում ի՞նչ ես նստում, ի՞նչ են տեսնում այդ, այդ ամեն մի փոքր դետալը համաձայնեցրած, դասավորված է լինում, հատկապես նման կտրահարույց երկրում։
Երեկվանից էլ ակտիվ քննարկում եմ, մեկ ուրիշ լուսանկարը Մուրադ Բարդակչեի հետ է։ Թուրք հայտնի լրագրող է, պատմական հաղորդումներ անում, Թալյաթ Փաշայի ուրագիրը ժամանակին էլ հրապարակել։ Այդ գիրքը ես հարց պատասխանին ուզում տամ Նիկոլին։ Բայց հիմա գիտեք ինչն է, ինձ մոտ տպավորություն, որ իր դիրքերը Հայաստանի ներսում այնքան են ամրացած, որ իրեն հետաքրքիր չի իր մասին ինչ խոսեն անդիմադիրները։ Դուք ինչ կասեք, որտեղ ցանկացած Հայաստանի ցանկացած այլ ղեկավար, եթե այսպիսի վարկագիծ դրսևորեր, ասենք ապրիլյանից հետո ենթադրենք որևէ լուսանկար հրապարակվել թուրքական միջավայրում, Սերժ Սարգսյանը ինչ-որ բան է պատմում, որի վրա ծիծաղում են Ալիևը, իր կինը և Թուրքիայի նախկին վարչապետը, վստահաբար այստեղ ինչ-որ հուզում, դժգոհություն կլիներ, մարդիկ կարող փողոց դուրս գային, ինչի հետ է կապված իրս վստահությունը, դա համար հասկանալի է։ Ինքը ավտոպիլոտ հասկացություն կա, այլևս ինքը հասկանում է, որ կործանված։ Այսինքն, ինչ որ մեր ընթացք է, որը գիտակցում է, ինքնավոս վիճակ, գիտակցում է, որ մի օր այս ամենը չկանգնելու է։ Բայց այդ ինքնավ, նայեք, իրեն շատ դժվար է բացատրել, այսինքն պարոյական, կարմիր գծերի բաների, այսինքն մարդը որքան հաճ պետք է լինի, որ նույնիսկ լավ պայմանական ստեղծվել է մի իրավիճակ, պայմանական Աստված լեզուս չորացնի, ստեղծվել է մի իրավիճակ, որ բոլորը գիտակցում են, որ Արցախը Ադրբեջանի կազմից չեն կարող առանձնացնել, Արցախը պետք է թողնվի Ադրբեջանի կազմում, Աստված մի առասել, որ պատկերացնենք, լավ, որքան դու հայճ պետք է լինես, որ փորձես այդ քո թեզը շատ ավելի ադրբեջանական փաստարկներով հիմնավորել, քան օգտագործես գոնե եղած չեղած հայկական փաստարկները, որովե կերպ մարդու ու չի տեղավոր, իրականում չի տեղավոր, եւ այդ դրա համար է, որ կարողանում է դեռ գոյատևել, այսինքն այդ աննորմալության հիման վրա է, ասում եմ, այն ճիքով, որ Նիկոլ Փաշինյանը այսօր հիմնավորում է Արցախ-Ադրբեջանի կազմ թողնելը, այդ ճիքով ադրբեջանցիներն անքան տարիներ շարունակ չեն կարողացել հիմնավորել։ Պարմանոյան, շատերը, չասեմ շատերը, բայց ոմանք, ասում են, դե Փաշինյանն իմ անունային ինչ 100 տարի առաջ արել է դաշնակցությունը։ Թաթուլ Հակոբյանը բավական, այսպես, ինչ-որ փաստաթղթեր է անում, հրապարակում, հա։ Ես կուզեի ձեր գնահատականը ասել, հիմա ինչ-որ կատարվում է և 100 տարի առաջ ինչ-որ կատարվում է, որն է տարբերությունը, հա։ Թաթուլ Հակոբյանը շատ չեմ ուզենա անդրադառնալ, որովհետև իրականում… Հայ, մենք էլ չենք ուզենա ժամանակ… Իրականում ինչ է, երբ որ ասենք կտոր-կտոր փաստարկները, 2021-ին է կարծեմ, մայիսի 28-ի ելույթումը անդրադառնում է Արամին և Հակարամին։ Արամ Մանուկյանը, ասում եմ, Վեհիկ Փաշային ընդունել է Երևանում, տուն էլ չի ունեցել Երևանում, մի բժշկի տուն էր, որով տվել եմ, որ գոնե նորմալ վիճակով ընդունի Թուրք Փաշային, բայց Արամ Մանուկյանը Վանի ինքնապաշտպանության ժամանակ նրան հաղթած Արամ Մանուկյանն էր, երբ որ ինքնապաշտպանությունը հաջողվեց, և Սարդարապատ հաղթած Արամ Մանուկյանն էր, ոչ թե քծնանքով։ Հիմա տեսեք ինչ անում իշխանական քարոշչյան մեքենան ու որոշտեց արբանյակ անունները դրել են իրենց պատմաբան կամ վերլուծաբան։ Մեն հա նախկին ղեկավարներն էլ են գնացել Թուրքիա։ Կես խոսն են իրականություն ասում, որ 98 է կարծեմ, Ռոբերտ Քոչարյանը գնացել է, թե 99-ը։ 99-ը ԵԱԿ-ը Գագաթաժողովը։ ԵԱԿ-ը Գագաթաժողովը գնացել, հիմա Գագաթաժողովը Ստամբուլը եղել դրա համար։ Լևոն Տեր-Պետրոսյանը երբ որ Թուրգուտոզալի մահվան առիթով, թաղման առիթով գնացել է այն օրերին, երբ որ հայկական ինքնապաշտպանական ուժերը ազատագրել են Քարվաճառը։ Ոչ թե Թուրքիան ամբողջովին միջամուխ էր եղել Արցախյան պատերազմում, զենքով, զինամթերքով, վարձկաններով, գեներալներով եւ այլն։ Ընդ որում, ներողություն պարոն Մանուկյան, ես նաեւ իմ եթերներից մեկի ժամանակ եմ ասել, շատ կարևոր դրվագ, որ Էրդողանը Արցախում մեր պարտությունը իր նախընտրական քարոզարշավի թեզերից մեկն էր, այսինքն մեր հազարավոր եղբայրների արյունը իր քարոզարշավում օգտագործվել էս հաղթանակի համար եւ հենց այդ հաղթանակը շնորհավորելու էր գնում Փաշինյանը։ Ինտերնետը առաջին հարցը պետք է հիշենք, որ եթե Հայաստանից պատվիրակությունը Ստամբուլ գնացել է Ահարոնյաններ, Օվանդյանններ, Խատուսյաններ, այդ գնալուց մի քանի ամիս հետո 19 թվականի մայիսի 28-ին հրճակվել է Միացյալ Հայաստանը։ Երբ որ ասում են Բաթումի պայմանագիրը կնքել 11000 քառակուսի կիլոմետր, 11000 քառակուսի կիլոմետր կնքելով պայմանագիրը Սարդարապատից հետո,
իրանք չեն հելել ասել ժողովուրդ վերջ 11000-ի տենկո մենք ոչինչ չենք։ Կարող է մա Նիկոլն էլ ստորագրում է ու ազատագրում է հողերը։ Չէ, բայց Նիկոլը ուզում է հայ ժողովրդի շուտությունը միջից Արարատն էլ ջնջի հանի։ 11000 քառակուսի կիլոմետր ստորագրող կառավարությունը մի տարի հետո հայտարարում է Միացյալ Հայաստանի մասին արդեն 61000 քառակուսի կիլոմետր, հետո արդեն դիվանագիտական աշխատանքը տանում Սևրում։ Այսինքն լրիվ տարբեր իրավիճակներ են եւ տարբեր մտքերով, տարբեր տեսլականներով, երազանքներով իրականությունների մասին է։ Այսօր որ ասում ադրբեջանական թեզը, այսինքն այն կրքով, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է հայ ժողովրդին ամուսնի, որ Արարատ լեռը մեր հետ կապ չունի, այն կրքով, որ ինքը փորձում է ամուսնի, այսինքն այն օրը մեկը որ լսի Տիգրանաշենի հետ կապոտը, եկեք չգերակնահատենք, լո անորմալ, ոչ չէ։ Աղուն Վարդանյան օրից մի հարցազրույց ուսում է երկու մարդ կան։ Մելքոնյան Գագոն, մեկը Նիկոլ Փաշինյանը, որ ասում են, լավ է ճամփով չենք գնա Սյունիք Տիգրանաշենի, ճանապարհով։ Ուրիշ ճանապարհով գնա։ Այդին էդի հայրենիք չի է, իրանց համար ճամփ։ Ես ընդհանրապես սա նման է ոչ թե պետության ղեկավարի վարած քաղաքականության, այլ քիսաչու ինչ որ քաղաքականության էլի, կամ շուկայի աշխատողի բեռնակրի։ Պոտենցիալը միշտ Արմանը դեռ մենք զետակիրը մի հարց տամ հետո ներքաղաքականից խոսենք։ Ինչու են Հայաստանում Նիկոլի աջակիցներ, նու որոնք քաղաքացի սովորական, շարքային քաղաքացիների մասին չէ, ռոպագանդիստերի մասն է, մարդկանց իբրև թե իրենց կարծիքով վիրավորելու համար անվանում դաշնակ։ Ինձ տասնյակ անգամներ անվանել, դա ի՞նչ է, իրենց համար ինչու է դա վիրավորանք։ Նորմալ է, հիմա Ադրբեջանում էլ ամենաշատը որ փորձում են հայերի մեղադրանք ներկայացնել, ասում են դաշնակ, Թուրքիայում էլ են ասում դաշնակ, ի՞նչ անենք։ Ոչ հայերը ասում են դաշնակ։ Լավ, գանք ներքաղաք։ Այդ պապական է գալի։ Այդ Արունով է փոխած։ Հա, բայց մի հատ ուրիշ բան կա այդ վիրավորելու հետ կապը։ Հիշում եք, երբ որ ծանրամարտի առաջնությունը, չէ՞, Եվրոպայում Արա Նիկոլյանը Ադրբեջանի դրոշը վառել, իշխանության քարոշչա մեքենան որպեսի քննադատի Նիկոլյան Արային սկսեցին տարածել լուսանկար Աննա Հակոբյանի հետ, սկսեցին տարածել հայտարարություններ, որ 18 թվին ինքը Նիկոլ Փաշինյանն է պաշտպանել։ Այսինքն իրենք հասկանում են, որ մարդուն վիրավորելու, արատավորելու, հեղինակազրկելու համար պետք ասեմ, որ իրաց հետ կապ ունեցել։ Այսինքն դրանից ավելի մեծ աննորմալություն դժվար է գտնել։ Բարոյան, կարիք ենք դեր քաղաքական կյանքի։ Ընդդիմությունը չի կարողանում թե չի ուզում հերացնել Նիկոլ Փաշինյանին։ Չէ, ուզել է, կարծեմ մենակ ընդդիմությունը չի, որ ուզում է հերացնել։ Կարծեմ հայ ժողովրդի մի կարևոր հատված, եթե չասեմ ճնշող արդեն մեծամասնություն, ոչ միայն ուզում է, ամեն օր քննում արտանում է այդ նպատակով եւ որոշների դեպքում նա ստացվել, պարոն Մանուկյան, որ Նիկոլ Փաշինյանը բոլորին տալիս է, իսկ դուք ուզում եք չի տալիս։ Որտեւ իր աթոռի մասին է խոսքը։ Որտեւ աթոռի մասին է։ Ադրբեջանն է ուզել աթոռը, էլի չի տա։ Միակ բանը, որ չի տա, էտա աթոռն է։ Որտեւ հասկանում է իր անվտանգությունը, հասկանում է իր վիճակը, աթոռն է։ Բայց լավ, դա անհնար չէ։ Երկիր մեդիայի եթերում երկար պահել, անհնար։ Երկիր մեդիայի եթերում կարծեմ 12 թվական էր Դավիթ Հարությունյան, Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի բանավիճել էին։ Շատ արագ, ասքին հայտարարել են, պատրաստ են բանավիճել, երկուսին զանգեց, եկել երկիր մեդիա բանավիճել։ Հետո շատ ավելի ուշ Դավիթ Հարությունյանը մի խոսք բան դարձավ, էլի Նոստրադամուսյան։ Ինչու՞ մենք ինչ մի հարցում Դավիթ Հարությունյանը ասում է, ես հասկացա, որ դուք Աստծո մեր հարսի իշխանություն ստանաք, դուք շատ վտանգավոր եք, ձեր դիկտատորական մոտեցումները մոտավորապես սա է։ Այսինքն հենց փոքր ընդդիմության ինչ որ հեկնածու պետք է էթիկայի համաժողովի նախագահ լիներ, թե չէ։ Որտեւ իրենք հասկանում են, իրենք ինչ ավեր են գործել մեր երկրի ժողովրդի նկատմամբ, ու եթե այսօր պաշտպանված են հազարավոր ոստիկաներով, կարմիր բերետավորներով, սև բերետավորներով, ինչ որ ուժային կառույցներով, իրենք հասկանում են, որ վաղը չէ միսօրը, երբ որ այդ ամեն ինչը չլինի, չգիտեմ ինչ է լինելու իրենց։ Բանական, այսօրվա ոստիկանությունն ու ԱԱԾ-ն նույնքան նույնքան չասեմ, բայց պատասխանատու չեն այս կատարվողի համար, որովհետև իրենք հանդիսանում են ժողովրդի եւ այս իշխանության արանքի հետ բանը, պաշտպանիչ շերտը։ Նայեք, հիմա հարցազրույցում չէ որ ասում, ազգային ժողովի ամբիոնից քնչականի պետը Քյարամյան Արգիշտին նստած էր այդ ժամանակ, եմ ասում, որ
Ես ամբողջ ընթացքում հանդիպել եմ լիքը քննիչների, որ ասում են, դե ինչ անենք ախպեր ջան, տուն եք պահում, ասում հարամ է փողը, որ դուք տանում եք տուն, այսինքն հայրենիքի հաշվին ձեր բերված փողը, հա մեղավոր է, մեղավոր իրեն, ցել եք ասում, այսինքն նույնիսկ հանրահավաքներում նայելով այդ ոստիկաններին, ասում դուք ուրանում եք ձերեն զոհված ընկերներին, որ Շուշիում գնդակոծության տակ զոհվեցին, այս իշխանությունները որպեսի մեծ աղմուկ չբարձրանա, ոչ թե զոհված ոստիկանին հատուկ արարողակարգով թաղեցին, ուղարկավորեցին, այլ գաղտագողի արեցին, այսինքն ուրանում են հետի, այսինքն իրանց հետ եղած այդ տղեկը, որ իրանց ընկերը զոհվել է, տեսե, ուրանում են հետի, այսինքն այն, որ ներքին գործերի նախարարն են ասում, լավ կարմիր, սև բերետավորներ, այսօր ապելի զանգվածն է, անունները կոնկրետ, բոլորը խոսում են, Ջոն Մարդյանը հայկազը, մեջների բաներից է, էլի, հրամանատարներից է, այսինքն իրենք նույնքան պատասխանատվություն ունեն, որովհետև տվյալ դեպքում տարբեր տարիների բնականաբար ուժայինները եղել են իշխանության հենքը, բայց տարբեր տարիների կռիվը եղել է աթոռի համար կռիվ, կարող է ինչ-որ մանր քաղաքական խնդիրներ։ Տվյալ դեպքում կռիվը երկրի համար է, հիշողության համար է, հայրենիքի համար է։ Բայց այդ սխալի սկզբան է չէր դրվել, նաև այդ ձեր կողմից, կոալիցիոն կառավարության իշխանության կողմից, որ ոստիկանը իշխանության ծառան էր, ոչ թե պետության։ Չէ, այդպես չի, պետք է հիշենք 18 թվական, նույն Նիկոլ Փաշինյանի ցույցերի ժամանակ հասկանալիս, հիմա դուք վատ հարցեր տալու առիթ եք տալիս, որովհետև շատերը հասկացում են, որ իշխանությունը, իդեմը Սերժ Սարգսյանի պատրաստում էր հանձնել իշխանությունը, դրա համար էլ ոստիկանները այդպես իրեն բանը։ Հաստական տվյալները չունեմ, եթե ունենամ հստակ խոսեմ, բայց պետք է ասեմ նաև, որ նույն այդ դիմադրության անցնող 3 տարիների պայքարի ժամանակ պահեր էր լինում, որ այդ ոստիկանների շատ-շատերը ընկրկում էին, Երևի աշխատավարձն էին ուշացնում, հիմա ինչ է լինելու մեր վերջը։ Չէ, այդպես չեմ ուզում։ Այսպես միջև երբ։ Այդպես չեմ ուզում, հարցն չի, ես էլ փորձեմ սկսեմ քայլ-քայլ։ Չէ, քայլ-քայլ գիտեք ո՞նը, որովհետև ընդդիմության։ Ես գիտեմ մի բան, որ այս իշխանությունը հեռանալու է, երբ շատ չտո։ Եթե այսպես մնա, բնական մահով է մեռնալու։ Չէ, եւ ցավոք սրտի, ով էլ լինելու է իշխանություն, կամիկադրե վիճակում հայտնվելու, որովհետև այնքան այս իշխանությունը ականներ դրել ամեն տեղ, որ այդ ականապատ դաշտով հերոսաբար երկիրը հանելու մի վիճակ է։ Գիտեք, իշխանական քարոշամեքենայով շատ հաճախ որ գնում ես հաղորդման, մեն ինչ եք դուք առաջարկում։ Երբ որ ասում ենք, սա չպետք է արվեր, սա չէ, ասում եք, անցյալը դուք ինչ եք առաջարկում, ասում ախպեր, 3 տարվա մեջ այնքան ինչքան ավեր, որ ինքը արել է, ավելի է բարձրացրել հաջորդ օրվա մեր ժողովրդի աշխատանքը, պայքարը, լավ, զինված ուժեր, հնարավոր է արմատապես փոխել, այո հնարավոր է, բայց որ ասում են, ինչ եք առաջարկում, ասում նախ են զինվորականների, որ հանել են քաղաքական պատճառով, անձնական ամբիցիաների պատճառով, այդ զինվորականները պետք է վերադառնան, չի ասում այդի անցյալն է, եկեք ասեք ինչ եք առաջարկում, բայց որ հնարավոր է։ Չէ, առաջարկել է, ես ձեզ հետ համաձայն եմ, որ Պաշտոնյանը ստերության մեր պետության դակ այնպիսի ականներ է դրել, ես կարծում անգամ մի քանի տասնամյակը չի բավարար, որովհետև Հայաստանի վարչապետի Պաշտոնից այնպիսի հայտարարություններ է արել, Արցախի մասով, Թուրքիայի մասով, չգիտեմ, Ադրբեջանի մասով, Հայաստանի տարածքների մասով, ես կարծում միայն իր իշխանության ընկնելուց հետո իրեն ձերբակալել է եւ հենց այդ հայտարարությունների համար միայն դատապարտել է կարող իրավիճակը փոխել։ Ես միշտ օրինակը բերում եմ Ադրբեջանի վրա։ Այազ Մութալիբը մի հարցազրույցի ժամանակ ասում է, որ Խոջալույում կոտորածները Ադրբեջանի ժողովրդական ճակատներ կազմակերպել։ Մի հատ հայտարարություն Ադրբեջանի, հայկական ամբողջ քարոշչական մեքենան դիվանագիտությունը տարիներ շարունակ մատի փաթաթան դարձրած, մեր դեսել Ադրբեջանի ղեկավարն ասել, պայքարում էր, որ Խոջալույի տեղի ունեցած դեպքերը չձևակերպեն որպես հայերի կողմից ցեղասպանություն կամ կոտորած, եւ հաջողում է։ Հիմա ինչի՞ ասում, Նիկոլի շուրթերից հնչած այդ բոլոր այսպես կոչված կեղծ փաստարկներ, որ ադրբեջանական փաստարկ են, ամեն մեկը կոխելու են մեր աչքը, ամեն մեկը կոխելու են մեր, եւ ինչպեսի գեր։ Բայց եթե այդ հայտարարությունների համար ինքը բանտում հայտնվի, կարծում իրավիճակ կարող է։ Հա, նաեւ մեր պետության ներքո այդ հայտարարությունը դեն դատում, նաեւ խոստումների, նաեւ պահվածքի հնարավոր կլինի գերմարտկային ճիքերով ինչ-որ իրավիճակ փոխել։
Ասեք, որ երկար չի մնացել այս իշխանություններին, այն ինչն է հուշում ձեզ, որ երկար չի մնացել։ Որտեվ առնվազն իրենք 2020-ի նոյեմբերի 10-ին պետք է գոյություն չունենային որպես իշխանություն։ Հա, բայց 3 տարի կա։ Բայց շատ գործոններ ազդել չի։ Սթրեսային վիճակը, այդ հարվածը, հարվածի ծանրությունը, մարդկանց անորոշությունը, այսինքն մի ժամանակի հերվից դժվար է գնահատել, թե նախկինում ինչ եղել, բայց դեք հատ հոգեբանական վիճակ է, որ նույնիսկ ազգային ժողովում այդ ամենադժվար պահերը, որ ինքն էլ է դալիչում, այսինքն Իրանի գում ես այդ ոնց ասեմ, վախվորատություն, չասեմ, ինչ էլ ասում ես, սկսում ասել, հա, համաձայն եմ։ Իրականում շատ գործոններ են նաև ցտալիս, պաշտոնակություններ, շատ հապշտապ ինչ-որ քայլեր անելու փորձեր, որ այդ ճամպրուկային տրամադրությունը ինչ-որտեղ զգալի է։ Ու նաև, ու ամենակարևորը նաև դիմացած իր նրան հերացնելու ճակատի շատ ավելի լայն լինելը, համատարած լինելը։ Համատարած։ Համատարած։ Ես քաղաքական ուժերի մասին չխոսեմ, ժողովուրդը, ժողովուրդը, դեք իրականում այնուր մերոցն ասում, մի ժամիչապ վերնիսաժում է, 10 հոգի ասեց սրան երբեք լարելու, 4 հոգի ասեց շատ ավելի կտրուկ գործողության մասին, մեկը պատրաստակամություն հայտնեց, այդ գործողությունը իրականացնելու, ես ավելության քարոշ չեմ անում, բայց ատելությունը իրականում համատարած է։ Այսինքն միշտ էլ իշխանությունը հասարակության ինչ-որ տոկոսի կողմից ընդունելի չի եղել, չի սիրվել, մերժվել է, անիծվել է, հազար տեսակ, բայց նման ձևով օրերս ջերմուկից ենք վերադառնում, պատահաբար ճանապարհին հանդիպեցի գյուղացիներից մեկին, խոսքի մեջ պարզեցինք, որ տղան սեպտեմբերի 13-ին Ջերմուկի ուղությամբ զոհվել է, հատուկ նշանակության խմբից է եղել, մի քիչ անկում կինն էր կանգնած թորան հետ, մոտեցած երեխայի անունը հարցրեց, ես կյանքում չեմ ուրոնա այդ կնոջ հարցը, չգիտեմ, որևէ ձև չեմ կարա վերարտադրի, ասեց ես լեշին երբ եք հանելու, ես լեշի պատճառով որ ես երեխեն անհերամեծանում, բայց այդ կնոջ այդ ատելությունը մեջը որ կար, ուղղակի անհնարա վերարտադրել, ու շատերի մոտ է։ Դե ուսանք նա կդառնա իրականություն։ Շնորհակալ եմ, պարոն Մանուշյան։ Շնորհակալ եմ հրավերին։ Ես հիշեցնեմ, զրուցում էի Հայ Աղափոխական Դաշնակցության անդամ, Ազգային Ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեհան Մանուկյան հետ, տեսություն, հանդիպում։